Մեկ տարի առաջ այսօրը 61 տարեկանում կյանքից հեռացավ 1988-ի շարժման ներշնչող և առանցքային դեմք Հայոց ազգային ազատագրական պայքարի նորագույն փուլի առաջամարտիկ Ղարաբաղ կոմիտեի համակարգող Իգոր Մուրադյանը։ Քաղաքական և գաղափարական գործիչը իր վերջին հանգրվանը գտավ Եռաբլուր զինվորական պանթեոնում, որտեղ այսօր իր հիշատակը հարգելու էին եկել նրա ընկերներն ու համախոհները։ Մոդուս Վիվենդի կենտրոնի նախագահ ՀՀ արտակարգ և լիազոր դեսպան Արա Պապյանը նշեց, որ Իգոր Մուրադյանի հիշատակը հավերժացնելու ուղղությամբ քայլեր պետք է նախաձեռնել։ Մասնավորապես անվանակոչության հետ կապված է քրմի փողոց, օրինակ Կասյանի փողոցը, այդ հատվածը, որը գնում է Բաղրամյանի դեպի տուն, այդ իսկական Իգոր Մուրադյանի փողոցն է, էլի։ Կասյանը այն մարդը, որ կործանեց այս պետությունը, տեղկոմի նախագահն, ուրեմն իր անունով փողոց կա մայրաքաղաքում, իսկ Իգորի չկա, կարծում եմ հատվածը ամենաճիշտ հատվածն է, հաշվառնելով, որ իր վերջի տարիները դոնե իր բնակարանը այդ կողմերից։ Ինքը իսկապես տարբերվում է շատերից, շատ հերոսներից, որոնք միգուցե հերոսություն են արել իրենց կյանքում, բայց այդ հերոսության, այսպես ասած, միշտ եղել է, երբ որ ընդհանուր գիտակցություն է եղել, ինչ որ անհրաժեշտ է զոհաբերություն անել, և այդ հանուն այդ ընդհանուր զոհաբերության մարդիկ հերոսություններ են արել։ Իգորի պարագայում դա մի քիչ այլ էր, ինքը առանձնանում էր մեր մնացած հերոսներից նրանով, որ ինքը ինքն էր որոշում ներքին ձայնով, ներքին իր հավատարին մնալով իր խղճին, իր գիտելիքին, թե երբ պետք է զոհողություն անել և ինչպես։ Ինքը իրական շարժման ղեկավար է, ով ինչ ուզում էր ասի, այն մարդիկ, ովքեր որ շարժման մեջ չոր ռեալ գործ են արել ու այդ ամենը քաշել է, բոլորը նայում են Իգոր Մուրադյան։ Դրա համար ինքը իհարկե պատմությունը աղավաղեցին Եվալին, ճիշտ ասված է, ինչ-որտեղ մոռացված է, բայց մենք չենք մոռացել և այդ մեկը, իր հիշատակը, այսինքն Իգերը, Իգերը արած գործերը անորությանը հասանել են լինելու, ես համոզված եմ, ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի։ Հիշատակը մենք վառ կպահենք անշուշտ, գրանցել ենք Իգոր Մուրադյանի քաղաքական և գիտական ժառանգության հիմնադրամ, որը կշարունակի իր շուքի, իր դրոշի ներքո, իր գաղափարը առաջ տանելու, իր պատգամները։ Իգոր Մուրադյանի ընկերները հիշեցին և պատմեցին նրա ազգային գաղափարական կերպարը բնութագրող պատմություններ, առանձնակի գնահատելով նրա դերն ու նշանակությունը արցախյան շարժման ակունքներում։ Սասնա Ծռեր համահայկական կուսակցության պատվավոր ներկայացուցիչ Ժիրայր Սեֆիլյանը, խոսելով գաղափարակից ընկերոջ մասին, նշեց. Պարբերաբար ասում էր ժողովուրդ ղեկավարելը, երկիր կառավարելը սուրբ գործ է, հնարավոր չէ միաժամանակ սուրբ գործունեությամբ զբաղել, միաժամանակ անբարոյականությամբ։ Դա իմ մոտ տարիներ, տասնամյակներ առաջ տպավորել է։ Ես վստահ եմ, որ Արոն Բաբյան դարիներ հետո այստեղ մարդաշատ է լինելու, ոչ միայն ձեր թվարկած անվանակոչումներն է լինելու, այլ նաև վստահ եմ հայկական կյանքեր ներս, ազգային քաղաքագիտական ոլորտում Իգորի անունով ուրույն դպրոցներ, ես վստահ եմ դրանում։ Խոնարհում ազերս փառք իրեն, Աստված հոգին լուսավորի, հողը թեթև լինի։ Իր նմաններով է երկիրը հզորանում, երբ որ ունենք իրան նման անձանց շիրինները, բարկ ու պատիվ իրեն։ Կյանքի վերջի տարիներին նա բացարձակապես իրեն չխնայեց, շատ անհամբեր էր, շատ անհանգիստ էր, և այդ հիվանդությանը ինքը ուղղակի լուրջ չվերաբերվեց, թե չէ Իգորը հիմա մեզ հետ կլներ։ Քանի իրեն ճանաչող սերունդը կա, չեն թողնի, որ իրական մոռացության մատնվի, իսկ գալիկը, գալիկ սերունդը, Իգորը այն մտքերն է տվել, այն կաղապարներն է տվել, որ հնարավոր չէ, որ այդ կաղապարների ծնվող մեր ազգի մեջը չլինի։
Հիշեցնենք, որ Իգոր Մուրադյանը 2015 թվականի հունվարի 31-ին դեպի Արցախ հիմնադիր խորհրդարանի նախաձեռնած ավտոերթի մասնակիցներից էր։ Բերձորյան հայտնի դեպքերից հետո կայացած ասուլիսի ժամանակ նա հետ վերադարձրեց 2013-ին իրեն շնորված Մեսրոպ Մաշտոց շքանշանը։ Իգոր Մուրադյանը մահացավ Երևանում երկարատև ծանր հիվանդությունից հետո։ Տևական ժամանակ նա Միացյալ Նահանգների կլինիկաներից մեկում բուժում էր ստանում, իսկ Հայաստան վերադարձել էր մահից օրեր առաջ։